խոսել ես Արամիկի հետ։ Չէ, չեմ խոսել։ Զանգեց ուզում էր հանդիպեինք, բայց չկարողացա հանդիպել, որովհետև սոսով էին գած։ Ինչի՞, սոսին ինչ է եղել։ Հիվանդանոցում ա։ Ինչի՞։ Ընկել է ավտոյի տակ։ Հիշողության կորուստում։ Բանչի չէ իր ասում։ Դե հիվանդանոցից գալիս է, ես ամոթ ուտել։ Ձեռք։ Լավ, ես պիտի տեսնեմ սոսին։ Անիմաստ ա։ Մեկ ա, ոչ մեկի չի հիշում։ Ալիկ, ալիկը լինի դու այդ խանդի տեսարանները դիր մի կողմ, հա, դա կանես մի ուրիշ տեղ ու ուրիշ անգամ։ Դե դու խոսակցություն ուրիշ տեղ ես տանում։ Չեմ խոս, հա։ Դու ավելի լավ կապ հաստատես Արամիկիդ հետ, դու փորձես խելք սովորեցնել։ Խիտղես ինչ արել որ։ Դեպրեսիայի մեջ իրան կորցրած նորից եկել էր ստեղ։ Ու ես էլի բաց թողեցի որ գնա։ Ալիկ, երթվում եմ սա վերջին անգամն է։ Լավ, ինչու՞ նա խնդիրը, լավ։ Էլ այդ քածի մեջ, հա։ Ինչ ես դրան պահում։ Վրախի թորի թարի տղնել հանգստանա։ Որովհետև ատոմի երեխուն ա միս աշխար բերելու։ Կո ատոմի երեխուն։ Արամիկը։ Արամիկը ի՞նչ։ Արամիկը տեղյակը։ Արամիկը հենց այդ մասին ա ուզեցել քեզ հետ խոսի։ Ոստիկանություն ձեզ են հարցրել դեպի։ Բարո ձեզ։ Չեմ հասկանում, կլինի մի օր զգուշացնեք, հետո նոր գաք։ Դուք մեզ հետ պետք է բաժին գաք։ Նորից։